սխի հանրային հերտստատեսցիան եթերում ազատ անկյուն հաղորդաշարն է սկսում իր աշխատանքը բարի երեկո մեր տղավարում այսօր հյուրընկալվել է մարդկային բարձր արժանիներով հարուստ խոստումնալից եւ աղանդավոր հերիտասար գրիգոր գյոկչյանը սիրով ջունում եմ ձեզ գրիգոր գյոկչեին ուրախ եմ ցտնել ձեզ լինել ձեր հյուրը հերթական առիթով մենք էլ իհարկե շատ ուրախ ենք ձեզ ամեն անգամ տեսնել արցախում արցախի հանդիսատեսը վերջերս ձեզ ավելի շատ է տեսնում ավելի շատ եք արցախի հանդիսատեսի արջև հանդես գալիս համերգային ծրագրով կան երևանում իհարկե այս ամենի համար ուրախ եմ ես հանդիսատեսը <ETS> իսկ capacity DPS-ը, քանի որ երկչի կենսագրականըս կարելի է ասել ինչ-որ առումով զೇವavorvel է հենց Արցախում, քանի որ եպ սկսեցի երկել ուղին, հա իմ սկսել եմ ընթովելով երկի պետական թատրոն, իսկ եթե սովորում են երկի պետական թատրոնում եւ լինում են Արտուրի Ղարնի ղեկավարության ներքո, չեն կարող բարձապես չլինել Արցախում ու չսիրել, քանի որ Արտուրի Ղիոիչը այսպես ասաց հա դրթում է որտписьի սիրենք, իմոթ ստացվել է ամենայն դեպս, իսկապես հարազատ այնց դարձել մանավան Ստեփանակերտը քանի որ տարին 5-6 անգամ անպայման ամենակի ճայցելում եմ տարբեր առիթներով թե երկելութի արհասարական ընկերներից մոտ եմ գալիս առիթներ ելնում ուղակի, ուղակի ոչ թե համերկների համար էլ քանի որ հաճելի է այստեղ ու համերկների ժամանակ էլ ավելի հա զգում եմ այդ ջերմությունը չգիտեմ ես կարծում եմ որ այստեղ ինքն իրեն ու ես էլ եմ սիրում Արցախի հանդիսատեսին քանի որ իրենց մոտ եմ աճել ինչքանոր հա այսօր կամ որպես երկիջ իրենց աչքի առաջ ինչ որ առումով ու այդ վերջերը հա տարբեր ամերիկային ցրագրեր марզերում եմ եղել ամենտեղ էլ լավ ամեն են ընդถุนում իսկապես հաճելի է բայց արցախում Երևանից հետո ոնց որ երկրորդ տուն լինի ու իսկապես ուրախ եմ ու հաճելի այից ամեն անգամ ներկայ գտնվել Այո, հենց այդպես էլ կա Արցախի հանդիսատեսը սիրով է ընդถุนում ձեզ հաճոքով է լսում ձեր կատարումները եւ արի հնարավորություն տանք մեր հարուստադիտողին ձեր երկրպագուներին որเปզի ձեր կատարումներից մի քանի հատվածներ լսեն խնդրեմ <խան> անում եմ ես քո ճամփան դարձ Գդարնամ ես կոյականք Որ տեսնեմ հրու Գվերցնեմ ես քո անունը որ apre Warieraznerov husero van va Մերձքես կորցնելու կտնելու Let us stay young or let us live forever. We don't have the power, but we never say never. Sitting in a sandpit, life is a short. With music for the sad man. Can you imagine when the race is won? Turn our golden faces into the sun. Raising our leaders, we're getting in tune. The music's played by the Մենք մեր forever you I want to be forever yours Բարեկամներ հիշեցնեմ որ ազատ անկյուն հաղորդաշարի տաղավարում այսօր հյուրընկալել ենք երկրի պետական թատրոնի մենեջեր Գրիգոր Կյոկչանյանը Ռիկոր, լսացինք ձեր կատարումներից փոքրիկ հատվածներ եւ ձեր անձած ուղու՝ այսօր ինչ ինչ ով է զբաղված, ինչ առհասարակ ինչ անելիքներ ունեք հետագայի հետ կապված, այս ամենի մասին ենք ցես այդ այսօր այս հարցազրույցի ընթացքում խոսելու։ Եվ առաջին հարցը, դերևս այսպեսին այ, գիտենք, որ դու մասնագիտությամբ տնտեսագետ ես եւ այսօր քեզ տեսնում ենք բոլորովին այլ ոլորտում սակայն պետք է նշել նաև որ տնտեսագետի մասնագիտությունն էլ այսօր բավականին մոդայիկ է եւ պահանջված ինչպես ծածկեցիք հա մոդայիկ է ու պահանջված եւ ես ինձ մասնագիտությունը մասնագիտությունը ավարտել եմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը մասնագիտությամբ մակրոտնտեսագետ եմ ու իսկապես սովորել եմ ու սովորել եմ լավ ինստիտուտի դարիներին որ պարզապես ավարտելուց հետո եթե ես սկսեցի հա իմ գործունեությունը աշխատելով որպես մասնագետ Հայաստանյան բանկերից մեկում ըը այնպես ստացվեց որ զուգահեռ աշխատել էս քո մասնակցությամբ այո ընդհանրապես երկու ամիս նշեմ հա ինչու երկու ամիս քանի որ ես արդեն աշխատում էի որպես երկիչ հայաստանի երկի պետական թատրոնում մի քանի տարի ու այնպես ստացվեց որ համընկավ հա ժամանակի իմաստով ա, ես կանգնեցի ինտրյուսիան արխիվ կամ պիտի համերգային շրջագայությունով լինեմ եվրոպական երկնոյն և եվ, միաթեր նահանգներում ինչի շատ գայթակղիչ էր ու գրավիչ իմ տարիքի համար հա ես ընտրեցի այդ ուղին թողելով բանկային գործունեությունը, քանի որ անհնար էր համատեղել, բայց հիմա արդեն ուզում եմ հնարավորության դեպքում էլի հա մասնայությունս չթողել, հետ չմնալ ժամանակից ու զարգացնել։ Կարծում եմ, կկարողանամ համատեղել, ինչը դերևս իսկապես barth է լինելու, բայց կփորձեմ։ Դու երկում էիր մանկուց։ Չես չեմ երկել մանկուց, բայց մանկուց երաշխական դպրոց եմ։ Երաշխական դպրոցից 7 տարեկանից երաշխական դպրոց եմ ավարտել Դաշնամուրային բաժինը, ցաջայովի երաշխական դպրոցի, այնուհետև Սվենդերյանի անվան երաշխական դպրոցի կոմպոզիցիայի դասարանն եմ ավարտել, որից հետո կոնսերվատորիա չընդունվեցի, հաշគնալով որ ə ինձ պետք է երկրորդ մասնագիտություն, իսկ երկիչ, այսպես թե այնպես, եթե ցանկությունը կա եւ անհատապես դու պատրաստ ես աշխատել մասնագետների հետ, կստացվի։ Այի որ դու նաեւ դաշնակահար ես, այս մասին մենք չի գիտենք։ Պաստորը երկիչ, երկհան, դաշնակահար։ Այո։ Այդպես է ներկасնում ծովորաբա։ Այն ամենայնի որն է ձերը։ Ընթերապես ինձ համարում են, հա, Արտուր Իկոռյանն էլ ինձ համարում է երաժիշտ առաջին հարթին, ինչը ուրախալի է, քանի որ բազման ֆունկցիոնալ գործունեություն կարող եմ իրականացնել այս դաշտում եւ մի այն երկիջ լինելը կարծես պատվա է ծի այսօր Հայաստանում, ինչի համար ուրախ եմ, որ ժամանակին սովորել եմ եւ հիմա կարողանում եմ կիրառել այդ գիտելիքները։ Ես տեսակով իմ իդեալիստ եմ, փորձում եմ ինչքան հնարավոր է բարձրացնել մաքարդական ընդհանդած տեսնենք հետագա կլինի իմ ցանկությունը եւ հասնեմ այն երազանքին ինչի մասին ինչի համար աշխատում եմ այսօր Արցախի հանդիսատեսը ձեզ ծանոթ է դերևս 2008 թվականից երբ Արցախը մoncerկացվում անցա մրցույթ փառատոնը Այ այ առաջին տեղում էի կար գրան-պրի որին արժանացավ Լիլիթա Հովանեսյան եւ հաջորդ հորիզոնականում եսեի առաջին մրցանակակիրը Եվ հենց այդ ժամանակ հա մեծ ոգևորությամբ ասենք առաջին կեսար առաջին մրցույթ փառատոնը այստեղի չէր մասնակցել է հայ սուպերստար մրցույթին Հայաստանում ընդգրկվել է ֆինալիստների 12-ը, հա, երերափակիչ մասնակիցների ցանկում եւ 8-րդ տեղն էի գիրավել, բայց Հայ Սուպերստարի ընթացքում ես նորնոր -նոր սկսել էի երգել, ոչ թե սիրողական էի երգում որպես երգիչ, իսկ արդեն անձամբ ցիտ փառատոնին պատրաստված եմ ներկայացել ու դրա համար կարծոմ ունեցա հաջողություն։ Դրանից հետո արդեն պրոֆեսիոնալ ուղին ընտրեցի երգչի։ Ու ա ընթովելով երգի պետական թատրոնը առողացա հա որպես մասնակցի զևավորվել։ Ինչ դեր խաղաց երկի պետական թատրոնը Արթուր Գրիգորյանը, ձեր ստեղծագործական ներերկումը։ Իսկապես մեծ դեր, հա, ու երկի պետական թատրոնում մյուզիկալների ժանրում, հա, մենք մասնակցիտցանք խորացանք ու ունեցանք կոմիտասի եկելեմ ներկայացումը, ինչը թե Երևանում, թե Արցախում իսկապես ծիրվեց։ Ինքը առանձնանում է երկի պետական թատրոնի կենսագրականի համար և առավելևս մեզ համար ինքը շատ մեծ բազա է, շատ մեծ հիմք ա, ու դրանից հետո արդեն իսկապես կարող է մեզանից յուրաքանչյուրը թույլ տալ իրեն ներկայանալ որպես անհատ կատարող։ Այսինքն ինքննա նպատակ չի եւ նույն հայ սուպերստարից հետո հայ ես կարող եի ունենալ ընդհանրեն տեսահալովակ ներկայանալ ու համարել ինձ արդեն որպես երկիճ, ես նախընտրեցի աշխատել տարիներ իսկապես հասնել ինչ որ գոնե առումով իմ տարիքի համար պրոֆեսիոնալ նոր ներկայանալ որպես անհատ կատարող։ Վերջերս էլ մասնակցեցի Հայաստանի ծայնի նախագծին արդեն որպես անհատ երկիճ ու հիմա կարծում ժամանակն է որպեսի սկսեմ անհատական գործունեությունը, ինչի համար աշխատում եմ այս պահին։ Փաստորեն դու ճիշտ ժամանակին ընդրեցիր այդ պրոֆեսիոնալի ուղին եւ արդեն ստացվեց այդպես։ Իսկ հետաքրքիր է, այսօր դժվար է կայանալ երկարվեստի ասպարեզում։ Իսկապես դժվար է, ասեմ ինչու։ Ինց համար մի փոքր 해շթե, քանի որ ես նշեցի, հա արդեն շուրջ 5 տարի է էփվել եմ այդ միջավայրում, հասկանում եմ, հա ինչ լծակներ պիտի օգտագործել հաջողություն հասնելու համար, բայց սկսնակ ատարողների համար իսկապես դժվար է, քանի որ եւ դժվարությունը կարող է ոչ միայն ֆինանսի իմաստով, մեծ գումարներ են հարկավոր, հա ունենալու համար Թեկուզև 1 երկամ տեսահոլովակ, բայց դրանը ոչինչ չի տալիս այդ տեսահոլովակը երկչին, այսինքն եթե երկիջ ունի ասելիկ, այդ դեպքում իմաստ ունի նկարահանել տեսահոլովակը եւ որցել հարթել երկչի կարիերա։ Իսկ եթե ուղակի սիրում է երկել եւ որոշել է ունենալ տեսահոլովակ կամ երկ, իզուր ժամանակի եւ ծախսերի հետ է կապված ու ինքնանպատակ է դառնում։ Հենց դրա համար հայես նշեցի որ այդ տարիների ընթացքում մեր աշխատանքն ու անցած ճանապարհը կօգնեն հիմա մեզ քաղել պտուղներ։ Իսկ ես ձեզ այսօր, ասենք, երկարվեստի ասպարեզում կայացած երկիջներ են ավելի շատ, թե Չէ, իհարկե կայացած երկիչները քիչ են, քանի որ մեր մեզ մոտ հիմա դաշտը ազատ է եւ ցանկացած մարդ, եթե ունի համապատասխան ֆինանսական միջոցներ, Ա, կարող է երկել կամ պարտադիր չի երկել, արտասանել, ինչ որ եւ շատ կար ժամանակական միջոցով հայտել։ Հա, հայտվել հերոստատեսության, եթե հա հայտնվել եթերում։ Ինչը իհարկե ցավալի է, քանի որ ժամանակին կար, հա, ընտրություն թե ով պիտի ներկայանա եթերով ով չը։ Այսօր այդպես չէ, ինչը գալիս է այն հանգամանքից, որ մենք ցանկament կհամատվել եվրոպայական միացյալ նահանգների հետ համարելով մեզ դեմոկրատ, բայց կարծում եմ դա չի, եւ մշակութային ախարարությունը կամ, հա, պետական մարմինները պիտի միջամտեն ու ընտրեն այն մարդկանց, ովքեր իրավունք ունեն հայտնվել եթերում։ Գրիգոր, արդեն 3 տարի է դու երկերես գրում՝ դարբեր երկիչների համար։ Ա, Ավելի շատ հիմա հայտ, հայտնություն ունեմ որպես տեքստի երկերի խոսքի հեղինակ, այլ ոչ թե երաժշտության։ Իհարկե կան երկեր, որոնք իթեր են դարձել ու ես ցենց երաժշտության հեղինակն եմ, բայց քանի որ այսօր շուկայական հա շուկայական հիմունքներն են ընդգրկվել շոու բիզնեսում եւ այստեղ արդեն կայան, պիտի ես ոչ թե ստեղծագործեմ այլ արշտությունը որը ինքս եմ սիրում այլ հարմարեցնեմ հա չգիտեմ այն պահանջարքին որը ձևավորված է մեր երկրում դրա համար փորձում եմ ավելի քիչ գրել որովհետեւ չգինամ զողողության։ Իսկ տեքստեր գրելով այդ սկզբունքայինությունը արդեն կարողանում եմ պահպանել ու կարողանում եմ աշխատել, հա, տարբեր հեղինակների հետ։ Հա, այսօր բավականաչափ շատ են, հա, իմ գրած երկերը հնչում, թե երկերը, բայց առավելապես երկի տեքստեր այս դեպքում։ Այսինքն խոսքերի հեղինակը ավելի շատ հայտնի։ Իսկ դու քո գրած երկերը երկում ես։ Ես իմ առաջին single-ն եմ ծայնագրում հիմա, եւ որի վրա սեպտեմբեր ամսին, հա, եթերում կլինի արդեն տեսահոլովակը իմ առաջին, որի երաշխության հեղինակը ես եմ, սակայն խոսքերին էնպես ծածված որ ես չէլ Անիտան Հախվերդյան, շատ հետաքրքիր յերք է եւ նոր տեսակ է մեր շոու բիզնեսի համար։ Իսկ ի՞նչ ես կարծում, ավելի հեշտ է երկել քո գրած երկի տողերով թե Այո, ավելի շատ, ավելի հեշտ է ու հաճելի, բայց այդպեսի նպատակ չկա, որ ես պիտի կատարեմ միայն իմ երկերը, չէ, եթե լավ երկեր լինեն, անպայման սիրով կկատարեմ նաև այլ հերինակների ցեղավորությունը։ Իսկ քեզ համար նշանակություն ունի թե ով է կատարում քո գրած երկը։ Ա այսօր արդեն կարող եմ ինս թույլ տալ եւ մերջել հա այն մարդկանց ովքեր պատրաստ են վճարել սակայն ես չեմ ուզում աշխատել նրանց հետ այս ժամանակին չի կարողանում քանի որ անհրաժեշտ է ինձ ֆինանսական միջոց հայթայթել եւ ստիպված երբեմն լինում է լինում այն դեպքեր որ ստիպված գումարի համար գրում է թե եւ կարծում է որ շատ վածք երկ է եւ չի ես սրտած չի գրում հա երկի տեքստը կամ պատվերեր ուղակի որպես պատվեր եմ ուտել հիմա կարողանում եմ քանի որ բաղանջարքի մեծացել է այս բարեհամ, կարողանում եմ ինքս ընտրություն կատարել ու գրել այն մարդկանց համար ու մենք ամենայն դեպս հաճելի է գոնե աշխատել։ Սկզբից նշեցինք, որ դու մասնակցել ես մի շարք մրցույթների, ընცა, հայ սուպերสตาร์, Հայաստանի զայը եւ այլն եւ այլն։ Այս քեզ համար ինչ նշանակություն ունեն այդ մրցույթները։ Բոլոր մրցույթներին մասնակցել եմ հաղթելու համար։ Ուղղակի չեմ ընդունում այն կարգի կտեսակետը, որ ասում կարևորը մասնակցությունն է, չի ինչ ինչը նշանակում կարևորը մասնակցությունն է։ Դա միշտ չեմ հասկացել, սակայն միայն ըստ այի դեպքում կարելի ասել, որ հա թեև Գրան-պրի-ն իջ շարացի, բայց գոնե առաջին մրցանակակիր դարձա այ հայ սուպերստարում հասկանում եմ ինչ չնայած ելի մեծ հաջողություններ այդ ժամանակ նոր էի սկսել երկել եւ չէի աշխատել որպես երկիչ ին վրա ու արդեն ընդգրկվել 12 ֆինալիստների կազմում լինել 8-րդ մրցանակակիրը ելի ինձ համար ուրախալի էր շատ իսկ հայաստանի ձայնը մրցույթում ոչ միայն իմ շատերի կարծիքով մի փոքր ավելի շուտ դուրս մնացի թե եւ այո ֆեյսբուքում այսպես ասած բում էր բարձացել քո երկրպագուների կողմից ուրախալի Անկախ դա էլի երթա շատ այո կան խախտەسելի չէ իմ դուրս մնալը, քանի որ համար, համարում էին թե մարտիկ, հա, որոնց ես չի ճանաչում, ինձ որ արժանի ավելի շատ նախագծում, իհնաց հենց դա եմ հա ուզում ասել, որ իրականում մենք բոլորս հա մասնակցում ենք ամենայն դեպս ես հաղթելու համար, բայց կարևորը ոչ թե հաղթանակն է, այլ թե հետագայում ինչ ուղի կկարողանանք հարթել եւ ինչի կհասնեն։ Նույն հայաստանի զայնի նախագծից հետո ընտրվեցին մի քանի երկիչներ, որոնց սիրված են իսկապես, այլ ոչ թե որոնք ավելի շատ գնացին նախագծում, ինչեւ վերջացան, այլ ընտրվեցին այն 5-6 երկիչները, ովքեր սիրված են ու հենց այդ երկիչների հետ է հիմա Armenia TV-ն աշխատում, որոնց կազում բարեբախտաբար կամ նաև ես Իսկ հյաստ հապցյան պահեր ճեղան antisense՝ մի փոքր անհասկանալի مارշի որոշումը Արտո Թունջբաջանի ինձ համար։ Մեծ համարել է անհասկանալի։ Ես չկննարկեցին իրա որոշումը, քանի որ ինքը կայացած hierarchy-տ է եւ ինձ իրավունք ուղակի չեմ վերապահում համարել, որ նա սխալ արեց։ Չէ, ուղակի անբացատրելի է մնաց այդ հարցը ինձ համար, թե ինչու ես դուրս մնացի, բայց ինչևէ նրա որոշումներ եւ ես մասնակցել եի նախագծում եւ ընտրել եի Արտոին եւ պատրաստ էի ամեն պահ կարող էր նա ինձ դուրս թողնել դա նախագծի օրենքներն <մար> են եւ չես զղջում նրա համար որ իրեն ես ընտրել։ Չէ, իսկապես չեմ զղջում։ Ես գիտակցաբար եմ ընտրել Արտոին։ Շատ ավելի ջերմ հարաբերությունների մեջ էի ինձև նախագծի ըն ընդհանրեն, հա, Մարտի շոֆի Մխիանուի հետ եւ միանշանակ հասկանում եմ որ ընտրելով Սոֆիին կգնամ եւ կհասնեմ ինձև վերջ, բայց ընտրեցի Արտոին, քանի որ ցանկանում եի գնալ բարձ ճանապարով եւ եւ չգնալ, հա, այն մարդկանց մոտ, ովքեր ինձ ցանոթ էին բարեկամեն կամ հարազատեն։ Լավ գրի կորը է չորանան Հայաստանի զանին վրա։ Այ կոչումներ, պարկերներ, մրցանակներ, արվեստի, ասենք, որոշ ներկայացիչներ երազում են դրանց մասին։ Ձեր մոտեցումն ինչպիսին է։ Ա, Իսկապես գնահատված լինելուց լավ բան կարծում եմ երկչի համար չկա, քանի որ մի բան է, որ դու գիտակցում ես, յենթադրենք դու լավ աշխատանք ես արել կամ, չգիտեմ, իսկապես լավ ես երկում կամ լավ ես ստեղծայություն, բայց այլ բանը, երբ որ հասարակությունն է այդպես համարում եւ կարեւորը նաեւ պետական պարկերն է որոնց դու արժանում ես, բայց իրականում հանդիսապեսի ջերմ ծափահարությունները ցանկացած երկជាմար գլխավորն են։ Ա ցավոք այնքան հեշտ է հիմա դարձել Հայաստանում լինել վաստակավոր երգիչ կամ վաստակավոր արտիստ, անկամ ժողովրդական արտիստ երբեմն, հա, այդ կոճմանը, որ բացառիկ պիտի լինի արժանանան մարտիկ, ուղղակի զարմանալի է թե ինչպես դա ստացվեց։ Եվ Գրիգոր հետաքրքիր է, թե այժմ ստեղծագործական ինչպիսի ընթացքի մեջ է։ Հիմա տարբեր երկիների համար ես գնում եմ երկեր, այո, երկի տողեր, երկեր նաև ունեմ տարբեր հա պատվերներ շատ, որոնց վրա աշխատում եմ եւ ինքս իմ համար էլ ստեղծեցուում, ինչպես նշեցի հա սեպտեմբեր ամսին, ապա եթերում կլինի մ առաջին տեսալովակը հետաքրքիր աշխատանք է շատ, որից հետո արդեն կշարունակեմ, թե ինչ աբար ստեղծել եւ կապել թե ուրիշների համար եւս։ Բացի այդ, որպես երկիչա հիմա աշխատում եմ կենթանի նվագակցությամբ live band-ի հետ Երևանյան տարբեր ակում դերում ունենում եմ համերքներ, so just dance նախագիծ կա, որին մասնակցում եմ Սուսանա Պետրոսյանի հետ երկչյի high spirits առաջինի հաղթող եւ professional shot բարձր voraki երաժիշտների հետ ենք աշխատում ու փորձում ենք այդպիսի ծրագիր ենք արել, որի հիմքում ընկած է արտասահմանյան տարբեր հայտի երկերը, որ նոր մեկնաբանություններով ենք ներկայացնում եւ շող գործիքների նվագակցություն կա, ինչի իսկապես հետաքրիրը ստացվել։ Եթե Երևանում լինեմ, անպայման ինձ ասեք կհրավիրեմ ինձ մեր հերթական համերգներից մեկին։ Շատ լավ, սիրով կներկայանանք։ Եվ Գրիգոր, հետաքրիր է շոու բիզնեսի ներկայացիչների հետում հետ են համագործակցում։ Շատ շատ երի հաջողված համագործակցություններ երի նշեմ։ Միհրան Ծառուկյանի շատ երկերի հեղինակ եմ, թե երկերի եւ թե խոսքերի աշխատել եմ Սոֆի Մխիանու հետ, Անդրեիի հետ, Նարեկ Բավեյանի վերջին 3-ը ստեղծագործությունների խոսքերի հեղինակն եմ, Սարգիս Ավետիսյան շատ-շատ, հիմնականում գործող այսօր առաջնակար երկիչների շատերի հետ ես եմ աշխատում։ Գասես թե քանի երկերի հեղինակ ես։ Ավելի քան 70-ը վերջերս հաշվում եի։ Ա, սակայն դրանից երևի շուրջ 30-ը որ շատը հայտնի են եւ հանդիստապես է սիրել են այդ երկերը եղել են դեպքեր որ շատ լավ երկեր բայց զայնագրվել է երկի չէ բայց հնարավորություն չկա ընդհանրենք տեսահոլովակ նկարելու ափսոս այդ երկերը կարելի ասել մնում են լայն հանդիստացի դատին չեն հանձնվում ու մնում են դարակներում կամ թղթի վրա ծաբոք բայց շատ հաջողված նկատառումներից որոնք իսկապես իրվել են դա առաջին հերթին Միրան Ծառոկյանի սիրո կինոյ երկն է որ աննախադեպ ռեկորդ գրանցեց ունենալով 3.5 միլիոն դիտում YouTube-ում դա առաջ միակ տեսահոլովակն է հայ, հայրենական շոու բիզնեսում հայաստանում, հայաստանում թողարկված, որ ունի նման ռեկորդային, հա, դիտումների քանակ։ Իմ ամենասիրելին գոլ երկնել Իմ իրանի կատարմամբ, որի թե երաշտության թե խոսքերի հեղինակն եմ։ Մնացած ստեղծարարներից Նարեկ Բաբեյանին, ես սիրում եմ քե, ստեղծարարությունը, որը շատ եմ սիրում չփոխվես վերջին տեսահոլովակը Անդրեև Սերինե Պողոսյանի Սարքամի տեսահոլովակը երկը, հա։ Հնականում ինչ թեմա նորև է սեղծագործում, սիրով։ Շատ ճարբեր։ Չէ, ոչ մի այսինքն ամեն ինչի մեջ, հա, սիրով բանաձևը կա, քանի որ եթե անգամ փոքրերի մասին ենք երկ գրում, էլի սիրով հիմնքում ունկացեսները հայրենիքի մասին, չգիտեմ, բայց փորձում եմ չլինել կարծրատիպային ու նոր մոտեցումով գրել, քանի որ դրանով հենց պիտի առա զնանա 700-ը նախորդ սերունդների իսկ Գրիգոր քեզ համար ասենք ինչքանով է կարևոր որ ասենք այնինչ երկումես ինքդ ապրած լինես ամանից գրում ես։ Դա իսկապես կարևոր է։ Երբ որ նոր էի սկսել սեղծագործել, այդքան էլ չէի կարևորում, բայց հետո հասկացա, որ սիրվում են երկերը, որոնք իսկապես քեզնից են, հա բխում եւ վերապրումները իրական են։ Այլ ոչ թե այն երկերը, որոնք որ պատվեր են ու դու ստիպված պիտի գրես։ Այսինքն, երբ որ ես չեմ զգացել ու ես փորձում եմ վերարտադրել ու շարադրել, հա, այդ տեքստը ինքը սինթետիկ է շատ դառնում ու անիրական, ինչը չի բերում, չի ունենում այն հետագայում այն հաջողությունը, որ ունենում են որոնք ունենում են այն երկերը, որոնք իսկապես անկյաց են գրված ու սեփական փորցից են։ Իսկ արտասահմանյան երկիշների հետ համագործակցու՞մ եք։ Դեռ լայն, հա, տենց yezrer չկան, քանի որ երևի գալիս է մեր մի փոքր սահմանապակ հնարավորություններից Հայաստանյան, բայց վերջերս մի դեպք է եղել Ուկրաինացի երկչի համար եկել երկի երաշտություն եւ ուկրաիներեն, որի վրա տեքստը պիտի լինի, ի դեպ այդ երկը նվիրված կլինի Հենրիկ Մխիթարյանին ո այս երկի վրա հիմա աշխատում են տեսնենք ինչ հաջողություն կունենա երկչու հիպիտի կատարի ֆուտբոլի մասին երկփիտի լինի էլի եւ բացի այդ շվեդիայից մի ստեղծագործող կա ելի երաշխիք ես եմ գրել անգլերեն լեզվով տեքստ պիտի գրվի ու շվեդ երկիջ պիտի կատարի այդ երկու օրին դեպքերն են եւ իհարկե միացալ նահանգներում ապրող բայց արտեն մեր հայրենակիցների համար եւս ունեմ աշխատանքներ Ուսկեր ծնվում կոյերքերը, խոսքերը։ Ըը երկերը ծնվում են մի քանի ռոպեի ընթացքում եւ, և, և, և երբ որ ես ինց հետ ինչ-որ բանը կատարում ա, հասարակ դեպքում կարող եմ դուրս գալ խաղակ, ինչ-որ բան տեսնել ու ողքեվորված կամ ազդված լինելով ը գալտուն եւ ստեղծագործել կամ հենց տեղում հա հիմա տեխնիկական միջոցները թույլ են տալիս որ անգամ փողոցում երբ որ երկա ծնվում ես կարող եմ միացնել հեռախոսած ու երկելու նոման դեպքեր լինում են հա փողոցներում երբ որ ես ասենց երկելով հեռախոսով գնում են, եմ տարօրինակ հայացքներով նայում եմ մարտիկ դա ինչ եմ անում հենց այդ ընթացքում որ ծնվում են, որ են որոշ երկեր որոնք հետագայում արդեն կարող են նույն մարտիկը լսել հեռուստаյթերից գրիգոր դետաքիր ունեք تۆղեր որոնք ծնվել են հենց Արցախում Այո ունեմ տողեր, որոնք ծնվել են Արցախում եւ ունեմ գրած, հա, ստեղծագործություն, որ կոչվում էր փոքրիկ Ղարաբաղցին երկերաշցան հեղինակ Արտուր Ղիկոյաններ, տեքստի խոսքերի հեղինակը ես։ Այդ երգը պիտի կատարեր Վլադիմիր Արզումանյանը եւ ա, անգամ հա ձայնագրություն արդեն Կար երկի շատ հետաքրքիր երգեր Ստեփան Ակերտի մասին, Խաղակի մասին ու այդ տարիքի տղայի մասին, ով ապրում է Ստեփան Ակերտում։ Ցավոք հանգամանքները այնպես դասավորվեցին, որ երգը չհնչեց, քանի որ Վլադիմիրը հagitենք Մյուսյան Նահանգներում ու փոքր, այո, ու էդի արքա շատ դատի պատկեր ոչ պատդեր չի քանի որ արդեն իրատեսական չի Զադիմիր արդեն ավելի տարիկով է եւ համապատասխան չի երկի տեքստ արդեն իրեն բայց կա շատ լավ երկիչ կատարող ով էլի Արցախից է հիմա Երևանում է բնակվում բայց արցախումա ծնվել եւ արմատներով արծ. Երկի պրիմիերան, երկի պրիմիերան նրա հետ կարծում եմ կստացվի։ Հիմա այդ ուղությամբ աշխատում ենք։ Նա կը երկի, այդ երկը շատ լավ կատարող էլի Արցախից, ոմն արշակ այդ տղայի կը կատարի ու կը հնչի վերջապես այդ երկը, որը ես գրել եմ 2 տարի առաջ ու շատ եմ սիրում այդ երկու անհամբեր սպասում երբը հնչելու մենք նույնպես անհամբեր կսպասենք այդ երկին։ Դաինչ Գրիգոր, շնորհակալություն ինձ հրավերն ընդունելու համար, մախտում ենք է ստեղծագործական մեծ-մեծ ֆերերկներ այդ ճանապարին էս արդեն եւ հուսով ենք որ գո այդ ճանապարը դեպի մեծ բարձունքներ հարտկա։ Ես էլ եմ շնորհակալ հերթական նախ այդի համար, հա, Արցախ, իսկապես, երբ որ գալիս եմստեղ հմ ճինաց աշխատանքային հիմնական հա գործունեության այդ կապված է լինում այսպես բայց կարողանում եմ հังստանալ ռիսկա տապվել ու գինալ նորույժով ստեղծեցվել ինչի համար ուրախ եմ միշտ եւ շնորհակալ եմ նաեւ ձեզ հավերի համար առաջին անգամ եմ ձեր հաղորդման հա յուր յուր Եվ ուրախ եմ ու շնորհակալ։ Դա ինձ Գրիգոր շնորհակալություն եւս մեկ անգամ վերջում նաեւ շնորհակալություն հայտնելու մեր նկարահանուներին աջակցելու համար մեր գործընկերոջը Viaje ռեստորանային համալիրին ազատ անկյուններ եթերում կհանդիպենք։